Համահայկական աշխարհագրական ասոցիացիան ներկայացնում է։ Ծրագիրն իրականացվել է Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության աջակցությամբ։ Ծրագրի պաշտոնական գործընկեր Հայկական բարեգործական ընդհանուր միություն։ Հայկական բարեգործական ընդհանուր միություն, 108 համյա ազգանվեր գործունեություն։ Ծրագրի գլխավոր գործընկեր Vivacell MTS։ Ես դու գիտես ո՞ւմ արցանն է։ Սահայազգի լավագույն տաղանդավոր դերասաններից մեկի մեհերն է կրճանի արցանն է։ Նա իսկապես հանճուկ է։ Զմե գյումրեցիր։ Այո, իհարկե գյումրեցիր։ Միայն արժանավոր մարդիկ կարող են դատել մեծ արժեքների մասին։ Vivacell MTS դու կապունես։ Բարև ձեզ, սարգելի հայրենակիցներ, հանրային հեռուստատեսության եթերում Հայաստանի ճամփեքով ծրագրի 265-րդ թողարկումն է եւ 265-րդ ճամփան բերեց մեզ Երևան։ Մեր հաղորդումներում մշտապես անդրադարձել ենք երկրի մշակութային կյանքին եւ ներկայացրել կարևոր իրադարձությունները։ Այսօրվա թողարկումը եւս այդ շարքից է եւ նվիրված Ալեքսանդր Սպենդիարին ծննդյան օրվան, որը նշվում էր նոյեմբերի 1-ին։ Մեր մայրաքաղաքում այս կոմպոզիտորի կյանքին ու ստեղծագործության ամենայն մանրամասնությամբ կարելի է ծանոթանալ Սպենդիարանի տուն-թանգարանում։ թվականը հոբելյանական էր թանգարանի համար, նշվեց հիմնադրման 50-րդ տարեդարձը։ Ողջ տարվա ընթացքում մշակութային այս օջախում տարբեր միջոցառումներ էին կազմակերպվում, քանի որ անցյալ տարի լրանում էր նաև կոմպոզիտորի դստեր Մարինա Սպենդիարովայի ծննդյան 110-ամյակը։ Հերթական մեծ միջոցառումը տեղի ունեցավ 1 տարի առաջ, նոյեմբերի 1-ին։ Ավանդույթի համաձայն օպերայի եւ բալետի թատրոնի շենքի հարակի ծայգում կոմպոզիտորի Շիրիմին կատարվեց խնկարկում եւ հարգանքի տուրք մատուցվեց։ Թանգարանի պուրակում հետաքրքիր ցուցադրություն էր անցորդների համար, որը ներկայացնում էր թանգարանի պատմության ժամանակագրությունը 1967-ից մինչ մեր օրերը։ Ալեքսանդր Սպենդիարյանը մեր հայ երաժշտարվեստի, դասական երաժշտարվեստի ակունքներում է եղել, եւ նա մեծ ժառանգություն է թողել։ Եվ բնականաբար շատ պետք է կարևորել տուն թանգարանի դերը, որովհետեւ այսօր նա շնչում է, ապրում է, աշակերտներից մինչև ուսանողներ, մտավորականներ, որոնք այցելում են թանգարան, տեսնում են այն հսկայական ժառանգությունը, որ մնացել է, այն մասունքները, որ կան եւ պահպանվում են Սպենդիարանի տուն թանգարանում։ Ես գտնում եմ, որ տուն թանգարանը ընդհանրապես բնորոշում է այն արվեստագետին, որ ստեղծագործել, ապրել է այն կյանքով, որը ժառանգություն է թողել մեր ժողովրդին։ Նորաստեղծ դահլիճում կայացավ Մարինա Սպենդիարովայի հեղինակած 1968 թվականին նկարահանված Ալեքսանդր Սպենդիարով ֆիլմի ցուցադրությունը։
Монтьер Сергеевич Сарьян пишет портрет своего любимого друга. Այստեղ հավաքված արվեստագետները պատմեցին հետաքրքիր դրվագներ իրենց և թանգարանի կապի մասին։ Ալեքսանդր Սպենդիարյանի տուն թանգարանը ոչ միայն կոմպոզիտորի թողած ժառանգության պահպանման, այլ նաև մշակութային կենտրոն է, որը իր գործունեության ընթացքում տասնյակ սերունդների ծանոթացրել է մեծ կոմպոզիտորի ստեղծագործություններին, անցած ուղին և նպաստել բարձր արվեստի տարածմանը։ Այսօր էլ 50 տարին բոլորած տուն թանգարանն աշխատում է նույն եռանդով և ոգով։ 1871 թվականի նոյեմբերի 1-ը հիշարժան է հայ դասական երաժշտության պատմության մեջ։ Այդ օրը Ղրիմի Տավրիկյան նահանգի Դնեպրովյան գավառի կախով կավանում ծնվեց Ալեքսանդր Սպենդիարյանը, ով հետագայում դարձավ նշանավոր կոմպոզիտոր ու հայ սիմֆոնիկ երաժշտության հիմնադիր։ Սիմֆերոպոլի դասական գիմնազիայում միջնակարգ կրթություն ստանալուց հետո Սպենդիարյանը 1890 թվականին մեկնում է սովորելու Մոսկվայի պետական համալսարանում։ Այնտեղ սկզբում սովորում է բնագիտության, ապա տեղափոխվում իրավաբանության բաժին։ Ուսանողական տարիներին Սպենդիարյանը զուգահեռաբար շարունակում է զբաղվել երաժշտությամբ, ուսանելով ժամանակի ռուս հայտնի երաժիշտների և արտիստների մոտ։ Հանդես է գալիս նաև ուսանողական նվագախմբում որպես առաջին ջութակ։ 1896 թվականին մեկնում է Պետերբուրգ, ռուսականավոր կոմպոզիտոր Նիկոլայ Ռիմսկի-Կորսակովին իր ստեղծագործությունները ներկայացնելու համար։ Լսելով դրանք, ռուս կոմպոզիտորը համաձայնում է կոմպոզիցիայի մասնավոր դասեր տալ Սպենդիարյանին։ 1901-ից 17 թվականներին կոմպոզիտորն ապրում և ստեղծագործում է Յալթայում։ Այնուհետև վաճառում է իր առանձնատունը և տեղափոխվում Սուդակ, ուր ապրում է մինչև 1924-ը։ Այդ տարիները մասնագիտական առումով շատ հագեցած էին կոմպոզիտորի համար։ Ղրիմում նա զբաղվում է ակտիվ ստեղծագործական, խմբավարական, մշակութային ու հասարակական գործունեությամբ։ Հիմնադրում է երաժշտական դպրոցներ, ստեղծում երգչախմբեր, ղեկավարում հայ բարեգործական ընկերությունը։ Սպենդիարյանների Յալթայի առանձնատունը մտավորականության հավաքատեղի էր, այստեղ հաճախ էին լինում Գլազունովը, Շալյապինը, Կուպրինը, Գորկին և այլ հայտնի արվեստագետներ։ 1924 թվականին Հայաստանի իշխանությունների հրավերով Սպենդիարյանը տեղափոխվում է Հայրենիք, նախաձեռնելով Հանրապետությունում երաժշտական կյանքի զարգացման լայնածավալ աշխատանքներ։ Նրա ջանքերով Երևանի կոնսերվատորիայում ստեղծվում է առաջին նվագախմբային դասարանը։ Մասնակցում է առաջին սիմֆոնիկ նվագախմբի ստեղծմանը, որի Անդրանիկ Համերգը ղեկավարում է հենց ինքը Սպենդիարյանը։ Նա առաջին արվեստագետն էր, ով 1926 թվականին արժանացավ Հայաստանի ժողովրդական արտիստի և Երևանի կոնսերվատորիայի պրոֆեսորի կոչմանը։ Ալեքսանդր Սպենդիարյանի ստեղծագործական բուռնկյանքն ավարտվում է 1928-ի մայիսի 7-ին։ Կոմպոզիտորը մահանում է Թոքերի բորբոքումից Երևանում։ Ալեքսանդր Սպենդիարյանի անունն են կրում Հայաստանի օպերայի և բալետի պետական ակադեմիական թատրոնը, Երևանի առաջին երաժշտական դպրոցը և մայրաքաղաքի կենտրոնական փողոցներից մեկը, և արդեն տասնյակ տարիներ մայրաքաղաքում գործում է Ալեքսանդր Սպենդիարյանի տուն թանգարանը։ Ծրագիրն իրականացվել է Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության աջակցությամբ։ Ծրագրի պաշտոնական գործընկեր Հայկական Բարեգործական Ընդհանուր Միություն։ Ծրագրի գլխավոր գործընկեր Վիվասել MTS։ Մանուկ հասակում մենք խաղում ենք։ Եվ խաղը շարունակվում է, երբ պատանի ենք։ Կյանքը խաղ չէ։ Հետևեք ճանապարհային երթևեկության կանոններին։
Վիվասել MTS, դու կապ ունես։ 1963 թվականին Մինիստրների խորհրդի նախագահ Անտոն Քոչինյանի որոշմամբ Նալբանդյան 29-ն այժմ 21 հասցեում հիմնադրվում է կոմպոզիտորի տուն-թանգարան, որը բացվում է 1967 թվականի նոյեմբերի 25-ին։ Այն հիմնադրվել է կոմպոզիտորի դուստր Մարինա Սպենդիարովայի ջանքերով, ով ամբողջ կյանքում, նույնիսկ աքսորում, կարողացավ պահպանել հոր արխիվի մասունքները, հետագայում դրանք նվիրելով թանգարանին։ Իդեպ այն Հայաստանում առաջին երաժշտական հուշային թանգարանն է։ Տնորեն է նշանակում կոմպոզիտոր Վլադիլեն Բալյանը։ Ճարտարապետ Նիկողայոս Բունյատյանի նախագծով 1925-26 թվականներին կառուցված այս շենքը Խորհրդային Հայաստանի առաջին բազմաբնակարան շենքերից է։ Ներկայումս ընդգրկված է Երևանի պատմության ու մշակույթի հուշարձանների պետական ցանկում, որպես հանրապետական նշանակության հուշարձան։ 1926-ին ճարտարապետ Ալեքսանդր Թամանյանի առաջարկությամբ շենքի երկրորդ հարկի կոմունալ բնակարաններից մեկը տրամադրվում է Ալեքսանդր Սպենդիարանին, այնտեղ նա ապրեց մինչև կյանքի վերջը։ Հենց թանգարանի աստիճանավանդակից երաժշտության հնչյուններն այցելուներին ուղեկցում են դեպի սպենդիարանական աշխարհ։ Այստեղ ներկայացված են կոմպոզիտորի կյանքի ու գործունեության ղրիմյան, մոսկովյան ու երևանյան ժամանակաշրջանները։ թվականին պետական ֆինանսավորմամբ թանգարանը հիմնանոր օգվել է եւ 2012-ի դեկտեմբերի 3-ին վերաբացվել նոր մշտական ցուցադրությամբ։ Այն հնի եւ նորի ներդաշնակության լավ օրինակ է։ 2011-2012 թվականը թանգարանի համար ձեռքբերումների տարի էր, որովհետև ես քիչ առաջ ձեր հարցազրույցից առաջ հիշում եմ, որ տարիներ առաջ, երբ որ այս նույն հաղորդումը նկարահանում էր կատարում թանգարանում, ես այն ժամանակ նշում էի թանգարանի մի շարք խնդիրներ, ցավով էի նշում և այսպես փափագով երազում էի, որ տուն թանգարանը լինի նորոգված թանգարան և ունենա նոր ցուցադրություն։ Եվ այսօր մենք ունենք մի հրաշալի ցուցադրություն ու հպարտությամբ ուզում եմ ասեմ, որ այս տուն թանգարանը կարելի է համարել մայրաքաղաքում, ինչու ոչ, հանրապետությունում լավագույն ժամանակակից թանգարաններից մեկը, որտեղ և պահպանվել է նրա հուշային նշանակությունը և մոդեռնացվել է ժամանակակից 21-րդ դարի թանգարան այցելուի պահանջներին համապատասխան։ Այստեղ ժամանակակից տեխնոլոգիաներով վերազինված ցուցասրահներում կարելի է ունկնդրել Սպենդիարանի ստեղծագործությունները, դիտել ֆիլմեր իսկ երեխաներին և ոչ միայն նրանց, հատկապես դուր է գալիս վիրտուալ դիրիժոր ինտերակտիվ խաղը, որի միջոցով ցանկացողները կարող են ղեկավարել մի ամբողջ նվագախումբ։ Անհրաժեշտ է պարզապես կանգնել սենյակի կենտրոնում և ձեռքի թեթև շարժումով դուք կդառնաք դիրիժոր։ Հազվագյուտ ու բացառիկ ցուցանմուշներից է Սպենդիարաֆոն երաժշտական գործիքը, որը պատրաստվել է 1905 թվականին Սպենդիարանի պատվերով, կաշվեգոտուց և 12 բրոնզե զանգակներից 3 արմավենի ստեղծագործության համար։ Այցելուն կարող է լսել այս գործիքի հնչողությունը։ Հուշային մասը մեզ տանում է դեպի 20-րդ դարի սկիզբ։ Այսօր մեր ամենամեծ առաջադրանքը, մեր ամենամեծ խնդիրը Սպենդիարյանի և նրա ստեղծագործական ժառանգության հանրահռչակման խնդիրն է։ Բայց բացի դրանից ես պետք է նշեմ, որ այսօր մենք նաև խնդիր ունենք հայ այցելուին թանգարան բերելու, որովհետև կարծեք թե թանգարան են գալի միայն երաժշտությամբ հետաքրքրված մարդիկ։ Դրան նաև խանգարեց վերջերս գիտության և կրթության նախարարության
այն օրենքը, որ դպրոցներում դրամահավաքը արգելում է, որը անուղղակիորեն ուղղակի ազդեց դպրոցահասակ երեխաներին թանգարան բերելու խնդրին, եւ ստացվում է այնպես, որ տարիներ հետո մենք ունենալու ենք սերունդ, որը չունի թանգարան այցելելու մշակույթ։ Այսօր ամենամեծ խնդիրը թանգարանը մարդկանց տանելն է եւ մարդուն դեպի թանգարան բերելն է։ Սա մեզ համար ամենամեծ խնդիրն է։ Ժամանակակիցների վկայությամբ Սպենդիարանը եղել է անսահման բարի եւ համեստ մարդ։ Իրեն բնորոշ համեստությամբ էլ կահավորված է ուշասենյակը, որը կոմպոզիտորի աշխատասենյակն էր։ Այն ճշգրիտ վերստեղծվել է Ալեքսանդր Մելիք Աղամալովի ուսանկարի եւ Մարինա Սպենդիարովայի հիշողությունների հիման վրա։ Այստեղ կոմպոզիտորի անձնական իրերն են, որոնք երաժշտի ստեղծագործական ներշնչանքի ականատեսներն են։ Նրա Բերնստայն դաշնամուրը, որը նա տեղափոխել է Սուդակից, ջութակը, աշխատասեղանը, որի վրա մշտապես եղել են սիրելի կնոջ լուսանկարն ու մեկ կարմիր վարդ։ Տուն թանգարանի հավաքածուն կազմում է 1345 նմուշ։ Դրանք կոմպոզիտորի անձնական իրերն են, նոտաներ, փաստաթղթեր, նամակներ, որոնք ներկայացնում են նրա փոխհարաբերությունները ժամանակի մշակույթի խոշոր գործիչների հետ։ Մշակութային այս օջախը մշտապես մասնակցում է Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության արդեն ավանդական դարձած թանգարանային գիշեր ակցիային։ Այս տարի Ալեքսանդր Սպենդիարանի տուն թանգարանում մշտական ցուցադրությունից բացի այցելուներ նստավանդույթի վայելեցին սպենդիարանական կակաոն։ Աշխատակիցները թանգարանի պուրակում իսկական մշակութային իրարանցում էին ստեղծել։ Մի կողմում նկարում էին փոքրիկները, իսկ նրանց հարևանությամբ ելույթներով ներկայանում էին Երևանի երաժշտական և արվեստի դպրոցների սաները։ Մթնոլորտն իսկապես տունական էր։ Թանգարանն ակտիվորեն գործում է ու իրականացնում իր առաքելությունը։ Տնօրինությունն անում է ամեն բան մշակութային այս օջախի կյանքն առավել աշխույժ դարձնելու համար։ Արդեն բավականին երկար ժամանակ թանգարանը, համագործակցելով հեռուստահաղորդավարուհի Սոնա Թաշյանի հետ, ներկայացնում է ազգային տոնատիսական խոհանոցը։ Այսօր աշխարհում թանգարանները իրենց միջոցառումների ցանկում ընդգրկում են այլընտրանքային միջոցառումներ, որոնք իրենց բնույթով կաշխուժացնեն թանգարանների կյանքը։ Եվ քանի որ թանգարան ունեցավ հնարավորություն ունենալու դահլիճային տարածք, մենք ուրեմն այս տարի նոր նախաձեռնությամբ հանդես եկանք։ Նախաձեռնությունը իր մեջ ներառում է հայկական տոնածիսական միջոցառումների շարք, և մենք պարտաճանաչ ձևով տարվա սկզբից սկսել ենք արդեն Սուրբ Սարգիսի տոնից, նշել ենք Բարեկենդան, և այսօր մեծ սիրով նշում ենք Զատիկ։ Ես կարծում եմ, սա մեզ համար մի նոր հնարավորություն է ունենալու նոր այցելուներ, նամանավանդ որ այս միջոցառումները հնարավորություն են տալիս, բացի այս միջոցառմանը մասնակցելուց, այցելուներին նաև նույն տոմսով այցելել նաև թանգարան։ Սա միայն մի մասն է այն ամենի, ինչ արվում է թանգարանը հասարակության կողմից ավելի ճանաչված ու հաճախելի դարձնելու համար։ Նորանուր նվաճումներ եմ մաղթում այս գործի նվիրյալներին, իսկ այսօր այսքանը, առայժմ։ Ամբողջովին ձեր Ռաֆայել Հովանիսյան։